Madam President, welcome to Armenia. Thank you very much. This is Very nice. Հարգելի տիկին նախագահ, ողջունում եմ ձեզ և ձեր գլխավորած պատվիրակությանը Հայաստանի Հանրապետությունում։ Ուզում եմ անձամբ ձեզ շնորհավորել նախագահի պաշտոնը ստանձնելու առիթով և հաջողություններ մաղթել այդ կապակցությամբ։ Մեր հարաբերությունները բարձր քաղաքական երկխոսության մակարդակի վրա են գտնվում և այսօր մենք այն արձանագրելու ենք մեր հարաբերությունների ռազմավարական բնույթը ստորագրվող փաստաթղթով։ Իհարկե, մեր երկկողմ հարաբերությունները մեծ պոտենցիալ ունեն և նաև ուզում եմ շնորհակալություն հայտնել Բուլղարիային Եվրամիության շրջանակներում մեզ ցուցաբերվող աջակցության համար։ Կրկին բարով եք եկել և մեզ բարի աշխատանքային օր և գործընթաց եմ մաղթում։ Уважаеми господин министър-председател, благодаря Ви за гостоприемството, за това, че организирате такъв висок форум на Европейската политическа общност. Един формат, който лично аз като политик изключително много одобрявам, защото той вече дава и своите резултати, а пък не е минало много време от неговото начало. Поздравявам ви и с това, че след тази среща ще има и среща на високо ниво между Армения и Европейския съюз, тъй като и аз и моите колеги в моята делегация сме убедени, че това е вашия път. Ստորագրվում է համատեղ հռչակագիր Հայաստանի Հանրապետության և Բուլղարիայի Հանրապետության միջև ռազմավարական գործընկերության մասին։ Համատեղ հռչակագիրը ստորագրում են Հայաստանի Հանրապետության վարչապետ, նորին գերազանցություն պարոն Նիկոլ Փաշինյանը և Բուլղարիայի Հանրապետության նախագահ, նորին գերազանցություն տիկին Իլիանա Յոտովան։ Thank you. See you.